Հարև սիրելիներս, բարև սիրելի հայ ժողովուրդ, այսօր մենք կխոսենք մի թեմայի շուրջ, որը որ ոչ միայն մեր Հայաստանի այս պատերազմական շրջանում է տարածված, այլ նաև ամբողջ եվրոպական երկրներում, Ամերիկա, Ռուսաստան և ամենուր։ Ինչպես գիտեք, ես շատ եմ անդրադառնում այս թեմային, դա հապայքիշների հետ կապված, տերորիստների հետ կապված թեման է։ Ես արդեն 35 տարի է գտնվում եմ Գերմանիայում, որից, եթե սուտ չասեմ, ամենաշատը, ռիալ 8 տարի անցկացրել եմ 27-30 ազգերի հետ միասին ապրելով, նույն ճամբարում, փախստականների ճամբարում, որտեղ կային այդ ահաբեկիչները, այն ժամանակ սրանից մի 25 տարի առաջ, որ պատմում ասում եմ, հլը ենքան տարածված չէին, ինչքան որ հիմի։ Եվ իհարկե, որ 8 տարի ապրում ես տուր տրան վրա, նրանց հետ միասին, շատ բաներ ես ուսումնասիրում, շատ բաների ես ասենք ականատես լինում ու շատ բաներ էլ սովորում ես։ Իմ սովորածը և իմ փորձը ես ուզում եմ փոխանցել մեր Հայաստանին այսօրվա վիճակի համար, եվրոպական երկրներին, որոնք որ մինչև հիմա աչքերը փակել են ու չգիտեն, թե ինչպես պետք է վարվեն, ասենք դրանց հետ, ինչքանով որ պարզ ու հստակ մենք տեսնում ենք, որ նրանք իրենց գործերն անում են, անհատական հարցակվելով, խմբերով հարցակվելով, ոնց որ այս մի շաբաթվա մեջ Ֆրանսիայում հարցակվեցին, 3 Վիեննայում հարցակվեցին, և այդպես տեղ-տեղ էլ մյուս կարող է եվրոպական երկրներում անեն, Ռուսաստանում անեն, հա, ու մյուս երկրներում։ Ես ուզում եմ ասեմ, որ նրանց միակ հարցակողական պայքարը այսօր պատրությամբ արջակատ Հայաստանի հետ է, ադրբեջանական պատերազմի, Թուրքիայի և Ադրբեջանի այդ գործողությունները, որ հիմա Լեռնային Ղարաբաղում ընկնում է։ Իսկ մյուս երկրներում նրանք թաքնված են գործում, ինչպես առաջի քարոզների ժամանակ եմ ասել, այնպես էլ հիմի եմ ասում, և իրենք իրենց մի հատ անուն են վաստակել, որ կոչվում են կոշկայլեր։ Ես ուզում եմ այդ անունը մենք փոխենք ոչ թե կոշկայլերի, այլ սատկած և սոված կայլերի, որովհետև եթե սովատրությամբ մեր մոտ բռնվել են նրանք, այդ ահաբեկիչները, սոված փախած ընտանիքներից են, եկել են, հենա ինտերվյու են տալիս, որ փողի համար են եկել և Թուրքիան ու Ադրբեջանը նրանց շահագործում են, սոված կայլերին, սատկած կայլերի արջևը մի հատ հոտած միս կցելու համար, բայց հետ հոտած միսն էլ չեն կցում, որովհետև սոված ու սատկած կայլերը ավելի շուտ են սատկում, քան որ կկարողանան հոտած միսը ուտեն։ Այդ իրենց անունը, որ տարածել են, իրենք իրենց շրջապատում իրենց համար շատ մեծ բանը առասպելներ են, հուսե, կոշկայլերը, սենց նենց, ոչ մի բան չեն անում, ցանկացած մարդ, ցանկացած երկրի քաղաքացի, կկարողանա գիշերվակեսին ինչ-որ մեկնու մեկի վրա տանակով հարցակվի, կացինով հարցակվի, կամ ինչ-որ ռումբ գցի սրանարա սրճարաններում կամ ռեստորաններում, դրա համար Եվրոպան ոչ պետք է վախենա, ոչ էլ ոչ մի բան անի, Եվրոպան եթե խելացի վարվեր, ոչ թե հանդուրժողական կլներ նրանց նկատմամբ, որ կոչվում է իրենց մեր գերմանական լեզվով կամ երևի անգլերենով ատա, թոլերանտ են մթամ նրանց հավատքի հանդեպ, նրանց նման վերաբերմունքի հանդեպ, չեն ուզում իրենք ուրիշ ձևով պայքարեն, որպեսի նրանց ուրիշ ձևով օրինակ ծառայեն, սիրալի, կամ ես իմ նրանց սովորացնեմ, որ դա ճիշտ դիրք չի, բայց իրենց այդ արարքը, վերաբերմունքը նրանք չեն հասկանա, որովհետև նրանք քաղաքակրթությունից շատ-շատ հեռու են, նրանք ապրում են քարե, դա
տարի ուղեղով, մակարտակով, որովհետև եթե քարե տարի մակարտակով չապրեին, ուրեմն հիմա իրենք շատ առաջադիմաց կլնեին, նրանք հետին քարե տարերի մակարտակով են, եւ դրա համար քաղաքակիր ձևով նրանց հետ չի կարելի խոսել։ Քաղաքակիր ձևով դու կարող ես խոսել այն մարդկանց հետ, այն ազգերի հետ, որոնց որ նայելով, տեսնելով, իրենց երկրները տեսնելով, իրենց ուսման եւ մնացած զարգացածությունը տեսնելով, դու կարաս քաղաքակիր ձևով խոսաս։ Իսկ ինչ քաղաքակիր ձևով կարաս դու Էրդոգանի ու Ալիևի հետ խոսաս, երբ որ իրենք լինելով ղեկավարներ, այսօրվա դրությամբ աշխարը գտնվում է այդ համաճարակի մեջ, իսկ իրենք համաճարակի ժամանակ կռիվներ են ստեղծել։ Կռիվները ստեղծել են մտածելով Վնաստան հայերին, բայց իրենց փորած փոսը, ինչպես միշտ ասել եմ, էլի կասեմ, իրենք են ընկնում եւ այդ համաճարակով վարակվում են։ Այսինքն, եթե մտառնում է կոշ, իրենց ասած կոշ, բայց մեր հայերենով ասած եւ աշխարհի լեզվով թող աշխարհն էլ ասի, սատկած սոված կայլերին։ Սատկած սոված կայլերը շատ շուտ կան հետանան։ Իրենք որոշ բաներ այդ իրենց տակտիկան վերցրել էին Իսրայելի գաղտնի ծառայություններից ու հիմա ուզում են Եվրոպայում իրենք տարածվեն այդ ձևով, բայց ափսոս իրենց ափսոսը էլի չակերտների մեջ եմ ասում, իրենց ոտքը կարճա, իրենց ամեն ինչը այդ գործողությունները շատ անտաշ, անշնորհ ձևով է կատարվում, դրա համար ոչ մի երկրների կողմից ոչ ընդունվում է, ոչ էլ հարգվում է։ Էրդոգանը այս ինչքան տարի ոչ միայն ինքը Թուրքիան ՆԱՏՕ-ից ստանալով ֆինանսական օգնություն, Եվրոպայից ստանալով ֆինանսական օգնություն, իր տերորիստական խումբը բարձրացրեց, հլը նույնիսկ ինքը ընդդեմ տերորիստներին պայքարելու, չակերտների մեջ նորից տերորիստների դեմ պայքարելու համար փողը ստացավ Եվրոպայից, Ամերիկայից, որ մտան թե ինքը գնում էր տերորիստների դեմ պայքարելու, եւ այնինչ ամենամեծ խումբը հենց իր տղան, իր փեսան իրենք են կազմակերպում, նրանց փող տալով ու մի փոքր վարժություններ անելով մնացած փողն էլ իրենց նպատակների համար օգտագործելով։ Այդ սատկած եւ սոված գայլերը իրենք իրար միշտ պետք է ուտեն, քանի որ գայլը մենք գիտենք, իրենք լավ էլ անուն են դրել իրենց գայլ։ Գայլերը այն կենդանիներն են, որոնք շատ շուտ նաև իրենց բանը ազգակից եղբայրներին են ուտում, օրինակ շունը շան չի ուտում, եթե շունը վիրավորված է, իսկ որ գայլը վիրավորվում է, մյուսի վրա արուն է տեսնում, արդեն է մյուսին ուտում է։ Հիմա այդ Էրդոգանի և Ալիևի սատկած և սոված գայլերը պետք է ուտեն իրենց, թուրքերին պետք է ուտեն, իրենց տերորիստ եղբայրներին պետք է ուտեն, ադրբեջանցիներին պետք է ուտեն, և լավ կանեն, իհարկե այդպես է, եթե սատկած ու սոված են, պետք է ուտեն։ Իսկ եվրոպական երկրները վախենալով դրանցից, տնից դուրս մի եկեք, տնից ինչի տնից դուրս չգանք, նրանք ով են, թող նրանք ձեզնից վախենան, եւ ոչ թե դուք նրանցից վախեցեք, որ ձեր ժողովրդին ասում եք տնից դուրս մի եկեք։ Եվրոպան եթե խելացի լինի, այն սատկած գայլերը, այն սոված գայլերը, ովքեր որ Եվրոպայում են գտնվում, թեկուզ եւ եվրոպական որ երկրի քաղաքացիներ լինեն, դրանց պետք է ամիջապես վտարել, բռնել, նստացնել եւ ամիջապես քցել իրենց երկրները, եթե անձնակերերը չկա, որ իրենց որ երկիրը քցեն։ Պուտինին խնդրեն, Պուտինը իրենց Սիբիրում տեղ տա, սառուց տեղ, որտեղ որ ոչ ճամբարներ կան, ոչ մի բան, տանես սամալյոթով թափեն նրանց ընդեղ, թափեն եւ ասեն, թե գնացեք սատկած ու սոված գայլեր, այդտեղ ձեզ համար որսեր փնտրեցեք։ Այդտեղ շատ լավ քաղաքականություն կլինի, ցավոք սրտի Եվրոպան, Ամերիկան ու Ռուսաստանը հələ իրենց տրել են քաղաքակիր երկրներ դեմ եւ քաղաքակիր ձևով վարվում են սատկած սոված գայլերի հետ, Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ։ Քաղաքակրթություն նոր, Ադրբեջան նոր, քաղաքակրթություն նոր, Էրդոգան նոր, Թուրքեր նոր։ Էսում հետ եք որոշել քաղաքակրթությունից խոսակ։ Այն ադրբեջանցին, որը որ ինձ հետ մոտիկ էր, կանգնեց, ասավ, այն անգամ էլ եմ ասում, հիմա էլ եմ ասում, հայի ոտի տակի ցեխը կլզեմ, թուրքի հացը չեմ ուտում, որովհետև թուրքի հետ կան ստորա իր ազգի հանդեպ, իր ցեղի հանդեպ ու էկոիստ է, հիմի նույնն էլ ասենք Ալիևի ու Էրդոգանի հետ կապված հարցեր են, արդեն Աստծո համբերության սահմանը լարացել է, Աստված Էրդոգանին և Ալիևին
տալիս է իրենց պատիժը, արդեն սկսվել է, ու դուք կտեսնեք, գորշ կայլեր իրենց գորշ կայլ անունը տրել էին, բայց մի բան իրենք իրենց մեջ մոռացել էին, որ գայլը գայլի նիսա ուտում, գայլը կուտի իրա ծակին նույնիսկ, գայլը ուտում է իրա եղբորը, այ այդ սատկած գայլերը, սոված գայլերը աժմ պտի ուտեն Թուրքիայի և թուրքերի մսերը իրենց եղբայրների, տերորիստ եղբայրների մսերն ու մարմինները և ադրբեջանցիների մսերն ու մարմինները, թող աստված լինի մեզ պահապան, ոչ վախեցեք, ոչ էլ ոչ մի բան, խնդրում եմ իմ այս ուղերձով, Հայաստանը դրանց սրանից հետո չասի գորշ կայլեր, ասես սատկած կայլեր, սոված կայլեր, և որպիսի նրանք էլ չոգևորվեն, վայ մենք գորշ կայլեր ենք, սատկած, սոված կայլեր, որոնք որ ոչին չեն կարողանում անել ու ոչ մի բան էլ ընդունակ չեն, ես իմ կին հալով, եթե հիմա ուզենամ, Գերմանիայի քաղաքներում, եվրոպական ուրիշ քաղաքներում, կարամ դանակով ու կացինով, ինչ-որ մեկն ու մեկի հետևից հարցակվեմ, խփեմ, բայց դա չեղավ հերոսություն, բայց դա չեղավ քաջություն, իրենց արարքը ղզիկություն է, մեր հայկական խոսքով, որ ասում ենք ղզիկ, կանանց, թույլ սերին, հելը կանայք նրանցից ուժեղ են, մեր կանանց սերը նրանցից ուժեղ է, որ կանաց հատուկ, յուրահատուկ հարվածից է, հետևից խպեն, թակուն խպեն, որտեղ որ հավակված է մի հատ ավտոյով գնան հարցակվեն վերեքը, դա սատկած, սոված կայլերին յուրահատուկ հարցակման ձև է, իրենք իրար մեջ արդեն պարակտվել են, իրենք իրար մեջ արդեն բաժանվել են, գոհություն ու շնորհակալություն հայտնենք ասում, որ իրենք իրար միս են ուտում, թող սրանով փառավորվի մեր հայրը, փառավորվի մեր որդի Հիսուս Քրիստոսը և Սուրբ Հոգին, նրանց քաջության, իմաստության, գիտության, զորության, հոգին լինի մեր հայերի վրա, մեր սահմանին կանգնած զինվորների վրա, մեր ազգի վրա, մենք համատած եվրոպական երկրներին, այնքանով ենք առաջ և առավել այս սատկած կայլերի հանդեպ, որ դեմ արդեմ կրվում ենք, իսկ Եվրոպան 80 միլիոն ունեցող Գերմանիան, Ավստրիան, մյուսները, Ֆրանսիան, տներից դուրս մի եք, եկես մի արեք, դո դուրս եք եք տներից, բեռնեք, տարեք, գցեք Սիբիրի սատկած կայլերին է, Սիբիրի ցերտերի մեջ, տարեք շպրտեք ետ իրենց թուրքերի վրա լցրեք, պարձեք ինքնաթիրը և դատարգեք Անգարայի մեջ, դատարգեք Ադրբեջան մեջ, բոլորին պտի հեռացվի, բոլորին, որ Եվրոպան մաքրվի, Եվրոպան շնչի, որ ինչպես մեր Հայաստանը դրանցից մաքրված, այնպես էլ Եվրոպան մաքրվի, մեզնից օրինակ վերցնի, որ խաղաղ կարողանան ապրեն, Աստծո օրհնությունը մեր վրա, Աստծո զորությունը մեր վրա, չվախենակ, հաղթանակը մերն է, առաջ են գնում արդեն Աստված Թուրքիային ու Ադրբեջանին, իրա պարկությունը նրանց վրա թափել է, թափում է ու պտի թափի, մենք հաղթել ենք ու հաղթում ենք, թող դրանով փառավորվի հայրը, որդին և Սուրբ Հոգին, աժմ և միշտ, հավիտենս հավիտենած, ամեն։